ապրում ենք ժամանակաշրջան, որտեղ կարող են Սուրբ Գրքի դեպքեր կատարվել, որոնք պիտի հանկարծակի բերեն բոլոր մարդկության։ Այնինչպես օրինակ այս օրերի մեջ Ուկրաինայում կատարվող դեպքերը եւ իրադարձությունները ամբողջ աշխարհն է, կարելի ասել, շակի մեջ։ 21-րդ դարաշրջան ոչ ոք չէր սպասում, որ այս խաղաղ ժամանակաշրջանում երկու եղբայր ժողովուրդներ, կարծեք նույն արմատներ ունեցող ժողովուրդներ կարող են այս աստիճանի բախվել կամ խաղաղ ժողովրդի վրա այդպեսի ահավոր, ահռելի, կարելի ասել, անմարդկային վերաբերմունք ցուցաբերել երեխաների, կանանց, ծերերի նկատմամբ, որ նայում ես ուրերին, լսում ես, նորից շարունակում ես զարմանալ եւ անհասկանալի վիճակի մեջ հայտնվել։ Բայց նորից եմ կրկնում, եղբայրներ, քույրեր, ինչ որ կատարում են, սրանք դեռ ցավերի սկիզբն են, այո, ցավերի սկիզբն են։ Եվ Տերը մեզ օգնի, մեզ ամեն մեկիս օգնի, որ մենք գիտակցենք, թե այս օրերի մեջ ինչ իրադարձություններ կարող են լինել։ Օրինակ, Սուրբ Գիրքը ասում է, որ փողը հանկարծակի պիտի հնչվի։ Փողը հանկարծակի պիտի հնչվի եւ հավատացյալները աչք փակելու եւ բացելու ընթացքի մեջ, մեկ անկնդարտի մեջ պիտի փոխվեն, պիտի հափշտակվեն օթերի մեջ եւ տիրոջ հետ պիտի լինեն հավիտյանս, հավիտերին։ Սա նորություն եմ ասում։ Չէ։ Բայց նորությունը կամ ահազանգը հետևյալն է. հանկարծակի պիտի լինի։ Ժողովուրդ, այսօր եթե պաշտամունքից պիտի գնաք, հանկարծակի բառը միշտ պահեք ձեր մտքի մեջ։ Հանկարծակի պիտի կատարվի իրադարձությունը եւ մեզանից շատերը կամ շատ մարդիկ պիտի չսպասեին, որ հենց այսօրն էր, հենց այս պահին էր եւ այլն։ Պիտի սրան վրա ծանրանաք քիչ հետո եւ համայն աշխարհի վրա երկրորդ հանկարծակին, հանկարծակի պիտի գա կորուստը։ Հղի երկունքի պես, այնպես կինը, որ իր որդեցնության օրն է մոտեցել եւ չգիտի որ պահին կարող է հանկարծակի իր երկունքը բռնել, այդ ձև հանկարծակի պիտի գա կորուստը ողջ աշխարհի վրա, ողջ մարդկության վրա, ու մարդիկ մեծ անակնկալի պիտի գան։ Հիմա մենք իրադարձությունների ենք հետևում, պատերազմը գնալով զարգանում է, քաղաքներ են վերցում եւ այն, տեսնում ենք, որ աստիճանաբար բորբոքվում է, բայց դիրոջ կողմից եղած այն վերջին, կարելի ասել, շրջանը, կորուստը հանկարծակի պիտի լինի։ Սա տիրոջ դատաստանի օրեր են, որովհետեւ Տեր Իսուս ասեց, որ վայ այն օրերը, որովհետեւ դրանք վրեժխնդրության օրեր են լինելու։ Ուրեմն այս երկու հանկարծակիների նկատմամբ փորձենք մի քիչ նայել Աստծո խոսքը, եթե նույնիսկ կրկնություն կլինի, ես ուզում եմ կրկնել Պողոս Առաքյալի հրաշալի խոսքը, որ ասում է, նույն բաները ձեզ ասել է, ինձ ձանձրություն չէ, հապա ձեզ օգտակար է։ Ընթերցում եմ առաջի Կորինթացից 15-րդ գլխի 51-ից 56-րդ համարներ։ Ահա ձեզ մի խորհուրդ եմ ասում, ամենքս պիտի չննջենք, բայց ամենքս պիտի փոխվենք։ Հանկարծակի, նորից նայեք, հանկարծակի աչք փակելու եւ բանալու մեջ վերջին փողը հնչվելու ժամանակ, որտեղ փողը պիտի հնչվի եւ մեռելները հարություն պիտի առնեն, առանց ապականության մենք էլ պիտի փոխվենք։ Որովհետեւ պետք է, որ այս ապականացու մարմինը անապականություն ակնի եւ այս մահկանացուն անմահություն ակնի, բայց երբ այս ապականացու մարմինը անապականություն հակնի եւ այս մահկանացուն անմահություն ակնի, այն ժամանակ պիտի կատարվի այն խոսքը, որ գրվեցավ, մահը հաղթության մեջ ընկղվեցավ, եւ շարունակությունը ձեզ հայտնի է. Ուր է ով մահ քո խայթոցը, ուր է ով երեզման քո հաղթությունը, մահվան խայթոցը մեղքն է, մեղքի ուժը օրենքը, բայց գոհություն Աստծո, որ մեզ հաղթություն կտա մեր Տեր Հիսուս Քրիստոսի ձեռքում։ Ուրեմն հաղթություն մեզ բոլորիս խոստացված է, եղբայրներ, քույրեր։ Բայց նորից ուզում եմ, որ մենք ամեն մեկս անդրադառնանք հանկարծակի կատարվող իրադարձության հետ, որտեղ սրա հետ կապված Տեր Հիսուս նաև շատ բաներ էր հորդորում եւ հիշեցնում իր աշակերտներին։ Հիշեցնում է, որ ոչ ոք օրը գիտի, ոչ էլ ժամը գիտի։ Դա գրված է Ղուկաս, ուրեմն 17-րդ գլխի
34-36 համարների մեջ, որ հետևյալն է ասում. Ձեզ եմ ասում, այն գիշերը, եթե երկու հոգի մեկ անկողնի մեջ լինեն, մեկը պիտի առնվի և մյուսը պիտի կցվի, և եթե երկու կին մեկտեղ աղալու լինեն, մեկը պիտի առնվի և մյուսը պիտի կցվի, և եթե երկու հոգի արտի մեջ լինեն, մեկը պիտի առնվի և մյուսը պիտի ցկվի, պատասխան տվի նրան ասին, Տեր, ուր պիտի լինի այս ամեն, այս բանը, և նա նրանց պիտի ասի, և նա նրանց ասաց, ուր մարմին կա, այնտեղ պիտի ժողվեն արծիվները։ Ուրեմն, հիշում եմ մի առիթով մի քույր շատ հետաքրքիր, չգիտեմ, տարօրինակ բառ օգտագործեմ, թե չէ, ասեց, եթե երկու հոգի անկողնու մեջ լինի, անպայման մեկը պիտի առնվի և մյուսը պիտի թողնվի, իհարկե պիտի առնվի նա, ով որ պատրաստ պիտի լինի։ Հնարավոր է, որ երկուսն էլ պատրաստ լինեն, երկուսն էլ առնվեն։ Բայց Հիսուսի ասացի մեջ մի հատ նրբություն կա, որ որտեղ, որ ասում է, կան մարմին, այնտեղ պիտի ժողվի արծիվները, այսինքն Աստուծո հոգին ամենայն մանրամասնությամբ գիտի, ովքեր են այն հոգիները, որոնք մագնիսի պես փողի հնչվելու ժամանակ ուղղակի վեր պիտի բարձրանան և պիտի հափշտակվեն տիրոջը դիմավորելու օթերի մեջ։ Այսինքն պատրաստ եղող արդեն երկնքի կողմից, նա արդեն, այսպես ասած, պատրաստ ընտրված մեկն է։ Հիմա երկուսից որ մեկն է պատրաստ, դա իհարկե ավելի շատ, ավելի իհարկե տիրոջն է վերաբերվում, որովհետև Տերը գիտի, սրտեր ու երկամուկներ քննող Աստված է ինքն է։ Բայց բոլոր դեպքերում եղբայրներ քույրեր, դառնալով նորից Աստծո խոսքին, ես նորից ուզում եմ ձեզ հիշեցնել, որ երբեք այսօր Աստծո խոսքը թող մեզ համար կրկնություն և հանկարծ ձանձրություն չթվա, որովհետև եթե այսօր խոսում ենք սրա մասին, ուրեմն սրա անհրաժեշտությունը կա։ Եվ ասում եմ, չեմ ուզում եղբայրներ, առաջի Թեսաղոնիկեցիներ 4-րդ գլխի 12-րդ համարից եմ ընթերցում, որ տգետ լինեք ննջեցյալների վրայով, որպեսի չտրտմեք, ինչպես ուրիշները, որոնք հույս չունեն։ Երեք այցելել էի հորս և ծնողներիս գերեզմանը, և այդպես նստած եմ, աղոտք եմ անում, վերջը ինքս ինձ անում փորձում եմ ամփոփվել, նայեցի հարևան գերեզմանի հայեր կան, որոնք այսպես անհանգիստ շարժումներ են անում, ասին գերեզմանի վրայից ծաղկանոստ են գողացել և այլն, մի խոսքով ասեցա երևի առիթ է, որ այս մարդկանց հետ մոտենա մի քիչ Աստոխոս խոսը։ Մոտեցա այդ պատրվակով, սկսեցի հետները խոսել և այլն, դարձանք ավետարանին վերջապես, որ հավիտենական կյանքի հույս կա վերջապես Աստծո թագավորության մեջ, և գիտեք անմիջապես կինը, հանգուցյալի կինը, որ տարեց կին էր, ասես սա է հավիտենական կյանքը, գերեզմանն է ցույց տալիս։ Ասես ինչպես կարող է գերեզման հավիտենական կյանք լինել, երբ որ Աստված մարդկանց պատրաստում է մեծագույն հափշտակության դեպի երկինք տանելու։ Ասես չեմ հավատում նրան։ Հիմա մենք եղբայրներ քույրեր ընտրյալ ժողովուրդ ենք, մեզ հայտնված է ավետարանը, բայց այս հայտնությունը բավարար չէ, եթե մենք արթուն և զգաստ կյանքով չենք ապրում, եղբայրներ քույրեր, եթե մենք, նորից եմ կրկնում, արթուն և զգաստ կյանքով չենք ապրում, շատ էլ որ հայտնված է, եթե հայտնված է իրապես Աստծո խոսքը ունի զորություն մեր կյանքի մեջ մեծ հեղաշրջումներ բերելու, արթուն և զգաստ կյանք ապրելու, բայց դժբախտաբար մենք մարդ արարածներս շատ ժամանակ մեր ականջները փակում ենք, չենք ուզում Սուրբ Հոգու ձայնին լսել և հնազանդվել, և մանավանդ այս օրերի մեջ պատրաստ լինել եղբայրներ քույրեր։ Եվ ասում է, քանզի կհավատանք, եթե կհավատանք, թե Հիսուսը մեռավ ու հարություն առավ, նույնպես էլ Աստված ննջեցյալները Հիսուսով պիտի բերեն նրա հետ, որտեղ այս եմ ասում ձեզ տիրոջի խոսքով, եթե մենք մինչև տիրոջ գալուստը ողջ մնանք, բնավ ննջեցյալներից առաջ պիտի չասնենք, որտեղ Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնով ու Աստծո փողով երկնքից պիտի իջնե, և Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն։ Հետո մենք էլ, որ ողջ մնացած ենք, նրանց հետ պիտի հափշտակվենք ամպերով տիրոջ առջև ելնելու օդի մեջ, և այնպես հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք, ուստի մեկս մեկ մխիթարեցեք այս խոսքերով։ Ահա, մխիթարական խոսք,
Եթե այսօր աշխարհի մեջ շփոթությունները բազում են, վաղը ինչ պիտի լինի, միսօրը ինչ պիտի լինի, վերջապես աշխարհի վերջը ինչ պիտի լինի, Աստծո ժողովրդի համար կա հզոր մխիթարական խոսք, որ մոտ է ժամանակը փառավոր հափշտակության եւ Տիրոջ հետ լինելու հավիտյանս հավիտենից իր թագավորությամբ. Սա է ամենամեծ մխիթարական խոսքը. Մխիթարվում ենք Աստծո խոսքով. Գալիքի նկատմամբ հույսով լեցվում ենք, բայց պատրաստվում ենք, բայց մեր ընթացքին ուշադրություն դարձնում ենք, թե ապրում ենք նույն սովորական ընթացքով. Նորից նախաբանի մեջ հիշեցված անհանգստությունը եղբայրության ընդհանուր, որ եթե իսկապես մենք այս հույսին հավատացող ժողովուրդ ենք եղբայրներ գրել, նորից պիտի գնամ Եբրայցի 10:25-ը մեջբերում անելով թեմայից դուրս. Մեկտեղ հավաքվելը մի թող, մեկտեղ հավաքվելը մի թող, եւ որքան նրա այն օրվա գալը մոտենում է, ավելի մեկտեղ հավաքվելը, ավելի իրար կով գալը անհրաժեշտություն պիտի լինի, կարիք պիտի լինի եղբայրներ գրել. Լավ, հիմա մենք տեսնում ենք աշխարհի իրադարձությունը, թե հետո ինչ պիտի կատարվի, ինչ տնտեսական նեղություններ կլինեն, ինչ գուցե նաև սնունդի կամ սովի շրջաններ գուցե սկսվեն, մենք չգիտենք եղբայրներ գրել, չգիտենք. Վերցրեք 4-րդ գլուխը եւ հայտնության 4-րդ ձիավորների այդ օրինակը, տեսեք այնտեղ ինչ հերթականություն գոյություն ունի. Որ ասում եմ, մի գարի կամ ծորենի չափ է ասում, հիմա չեմ հիշում, որ բավականին թանկ գնով պիտի վաճառվի. Այսինքն, մենք օրեր ենք ապրում, որ պետք է շատ զգոն լինենք եղբայրներ. Այո, կարող ենք խորհուրդ տալ, օրինակ մեկ ամսվա, երկու ամսվա պաշար ունեցեք տանը, բայց դրանով ոչինչ չի վերջանում, եղբայրներ քույրեր։ Ահա այսպիսի ժամանակների մեջ ապրող ժողովուրդ ինչպես կարող է սովորական եւ սովորականից էլ մի քիչ պակաս ընթացքով կյանք ապրել, մեզ ինչ է մնում այս աշխարհի մեջ, եղբայրներ քույրեր, Տիրոջ տան մեջ գտնվելու, ապահովության տեղը իրապես որոշելու որտեղ է, մեկտեղ հավաքվելու մեջ իրապես զորություն կա, նորոգություն կա, եթե մենք ամեն մեկս մեր գործին գնանք, հակառակորդը այնտեղ քնած չի, աշխարհը քնած չի, մարմնի ցանկությունները քնած չեն, որ քեզ կամած կամած քնածնեն, եւ այս օրերի մեջ դու ոչ թե արթուն եւ զգաստ կյանքով ապրես, այլ տարված լինես քո հոգսերով, քո վիճակներով։ Այս փողը որևէ ժամանակ կարող է հնչել, որևէ ժամանակ, առանց որևէ հատուկ նշանների սպասելով, գիտեք, եղբայրներ քույրեր, որովհետև ավելի հզոր նշանները փողի հնչելուց հետո պիտի լինի երկրի։ Հիմա նայեք, դառնանք նորից Աստծո խոսքին, Մարկոս ավետարան 13-րդ գլխի, ուրեմն 30-ից 37 համարներ։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե այս ազգը պիտի չանցնե, մինչև որ այս ամեն բաները լինեն։ Այսինքն մինչ այդ տերը խոսում է նեղության շրջանի այդ մեծ նշանները, որ երկինքի մեջ նշաններ պիտի լինեն, մարդկանց սրտերը, ասում եմ, վախից անգամ պիտի նվաղի, երկինք ու երկիր պիտի անցնեն, ասում եմ, բայց իմ խոսքերս բնավ պիտի չանցնեն, իսկ այն օրվա եւ ժամվա համար մեկը չգիտե, ոչ երկինքի մեջ եղող հրեշտակները, ոչ որդին, հապամիայն հայրը։ Եվ սա էլ աստվածային մեծագույն իմաստության արդյունք է, որտեղ մարդ արարածին աստված լավ է ճանաչում, մարդը ով է իրականության մեջ։ Եթե այսօր մարդկարեներ են ամսաթվեր, տարեթվեր են շեշտում, դրանք ուղղակի ինքնակոչ մարդկարեներ են, Աստծո գործին վնաս տվող անձիք են, իհարկե սուրբ մարգարեն արդեն վնաս տվող մեկն է, բայց եթե Աստված կանխավ նախապես որոշել է որևիցե մեկին չհայտնել այդ օրը, դա էլ աստվածային մեծագույն նախախնամություն է, գիտեք ինչու, որովհետև այն երկու ծառաների օրինակի մեջ չար ծառան ասաց իր մտքում, ասաց իմ տեր իր գալը ինչ է անում, ուշացնում է, այսինքն մարդը միշտ հերթի կանգնելու, հետաձգելու հատկություն ունի, կգա օրը ես կպատրաստվեմ, կգա, եւ այդպես էլ այդպիսի օքին երբեք ու երբեք պատրաստ պիտի
չի լինի։ Ասում է, զգուշ կեցեք, դրա համար տեսեք անմիջապես պատվեր ինչ է։ Եվ արթուն մնացեք և աղոտ կարեք, որտեղ չգիտեք, թե ժամանակը երբ է։ Ինչպես օտար երկիր գնացող մի մարդ իր տունը կթողի և իր ծառաներին իշխանություն կտա և ամեն մեկին իր գործը ու դռնապանին կապես բերե, որ արթուն կենա, ուրեմն արթուն կեցեք, որովհետև չգիտեք, թե երբ պիտի գա տան Տերը, իրիկունը թե կես գիշերին, հավախոսին թե առավոտ, չլինի որ հանկարծակի գա և քնի մեջ գտնե, և ինչ որ ասում եմ ձեզ, ամենքիդ եմ ասում, արթուն կեցեք։ Հիմա նայեք եղբայրներ ուրեր, իմ մարդկային տրամաբանությամբ տերեթողների ինձ, գոնե երկու հիմնական պատճառ կա, որ Աստված չի հայտնում իր օրը գալու օրը, որովհետև գիտեք Աստծո խոսքը ասում է, որ եղբայրներ քույրեր, որ թիվը պետք է լրանա, եկեղեցու թիվը պետք է լրանա, Աստված ասում է երկայնամիտ է լինում, իր գալը չի ուշացում, երկայնամիտ որպես ամենք ինչ են փրկվեն, հիմա տեսեք ինչքան նուրբ կապ գոյություն ունի արքայության ավետարանը բովանդակ աշխարհով մեկ պիտի քարոզվի և նոր վերջը պիտի գա։ Այսինքն, տեսեք Աստված մարդու հետ, մարդու կամքի հետ, որոշման հետ կարող է այսքան մանրակրկիտ ձևով հաշվի նստել եղբայրներ քույրեր, որ այն ով է այն վերջի անձնավորությունը, այսպես մեր տրամաբանությամբ ասենք, այս բազմամ միլիարդ, 7 միլիարդ և ավելի ազգաբնակության մեջ այս երկրագնդի, ով է այն վերջի մարդը, որ պիտի լրացնե եկեղեցու թիվը պիտի ամբողջանա, որից հետո վաղճանը պիտի գա, դա ոչ մեկից հայտնի չի, բայց Տիրոջը հայտնի է, բայց Աստված իր արդարությունը կատարելու համար, միջև իր բարկություն ասում է բերի ժողովրդի վրա, ասում է երկայնամնությամբ նաև իր շնորհքն էլ է հայտնում, որպես ամեն մարդ անպատասխանի մնա, ուրեմն եթե այն այսպես ասած խստապարանոց անձը, որ դեռևս իր սիրտը խստացնում է, բայց մի օր պիտի դառնա Տիրոջը, գուցե Աստված այդ հոգուն է սպասում, և այսպես այս դեյտ ասած օրը, օր ասած հասկացողությունը մեզ չի վերաբերվում, եթե մեկը ընկել առաջ և ասում է այսինչ օրն է, կամ արդեն նեղությունը 21 թվականից սկսյալը 7 տարի արդեն մենք այդ շրջանի մեջ ենք, այսպեսի հայտարարություններ եկան անգամ, մենք չգիտենք սրանք որքանով են իրականություն, բայց այս մարդիկ չեն հասկանում, որ Աստծո գործերի մեջ խառնվելու իրավունք չունենք, մենք մեկ բան ունենք ընդամենը անելու, արթուն և զգաստ կենալու և աղոտ կանալու։ Սա է այսօր յուրաքանչյուրիս պատվերը եղբայրներ քույրեր, եթե կուզես ընդունի, եթե կուզես ուշադրություն դարձու, եթե կուզես զգաստացիր, դա միայն քո օգտի համար է։ Ես ինձ իմ հերթին, իմ տեղս կարիք ունեմ զգուշանալու և ուշադրություն դարձնում։ Աշխարի այս մեծագույն հրաշքը, որ պիտի կատարվի մեկ ակնթարթի մեջ, հանկարծակի, բազմամիլիոն մարդիկ երկրի վրայից պիտի անհետանան։ Դուք պատկերացնեք դա ինչ իրադարձում է։ Այսօր օրինակ խոսում են, օրինակ Ուկրաինայում, չգիտեմ, քանի հազարի է զոհերը հասել, 1300 են ասում, ինչ որ ասում են, թվերը բավականին մեծ, ասում ենք, ո՜, ինչ ահավոր է, իսկ ինչ կասեք, եթե հափշտակություն, եթե միլիոնավոր մարդիկ ամբողջ ազգերից լեզուներից վերանան և չգտնվեն, ինչ մեծ խառնաշփոթ պիտի լինի, աշխատանքի վայրից, չգիտեմ, ուսման վայրից, եկեղեցիներից, տարբեր միջավայրից, մարդիկ ընտանիքներից, իրար պիտի փորձեն գտնել ինչ հեռախոսազանգեր, ինչ շփոթություն, ինչ իրար անցում, լուրերի ինչ խառնաշփոթ վիճակ, իսկ այն հավատացյալները, ովքեր գիտեին, որ այդ օրերին պետք է պատրաստ լինեն և գաղճ վիճակում դժբախտաբար պիտի մնան երկրի վրա, պիտի հասկանան, թե ինչ է կատարվել երկրի վրա, ընդամենը իրենք ուշացել են այդ փառավոր օրվանից։ Քավլեցի Աստված մի արասցե, որ մեզանից որևից է մեկը նման վիճակի մեջ հայտնվի, ինչ սարսափելի իրարանցում և գիտեմ զղջում որնոց, ինչ լացուկոց պիտի լինի, որովհետև հավատացյալներս մենք գիտենք, թե դրանից հետո ինչ է հաջորդելու երկրի վրա։ Թերթեք հայտնության առաջի, ուրեմն 6-րդ գլխից մինչև 18-րդ գլուխը,
Եթե տեսեք, թե ինչպիսի ահավոր հարվածներ պիտի գան երկրի վրա, ես չեմ վախեցնում, եղբայրներ բոլոր։ Այնինչ որ կա, նա եմ ուզում այսօր ձեզ բոլորին մեկ անգամ եւս վերհիշեցնել, ես էլ ձեզ հետ միասին։ Իսկ մինչ եկեղեցին պիտի հափշտակվի եւ օթերի մեջ Տիրոջը պիտի դիմավորի, այնտեղ պիտի կատարվի այն մեծ վարձատրությունը եկեղեցու եւ դատաստանը, ատյանը, որի առջև սուրբերը պիտի կանգնեն, ոմանք պիտի իրենց վարձ կստանան իրենց ապրած կյանքի համար, իսկ ոմանք էլ մերկ որպես թե կրակից պիտի անցնեն, որտեղ իրենց գործերը թղթից էր, իրենց գործերը խոտից էր կամ եղեկից էր։ Այսօր է ժամանակները, եղբայրներ, քույրեր, դրա մասին մտածելու, որովհետև ես ժամանակի սուղության պատճառով ուղղակի չեմ ուզում շատ անդրադառնալ, ասում եմ, ամեն մեկի գործը հայտնի պիտի լինի, քանզի օրը Երևան պիտի անի, որովհետև կրակով պիտի հայտնի եւ ամեն մեկի գործի ինչ տեսակ լինելը կրակը պիտի փորձի։ Եթե մեկի շինած գործը մնա, ինքը վարձ պիտի առնի, եւ եթե մեկի շինած այրի, նա վնաս պիտի քաշե, բայց ինքը պիտի ազատվի, սակայն այնպես իբրև թե կրակի մեջից ելած է։ Եթե ուզում ենք իրապես երկնքի մեջ գանձ ունենալ, այսօրերի մեջ է, եղբայրներ քույրեր, մենք դեռ հələ առաջի դասանի դասերն ենք կարդում, այսպես ասեմ, առաջի սկզբունքների վրա դեռ կանգնած ենք տարիների շարունակ։ Մինչ այսօր հոգևոր հասունացած հավատացյալը պիտի մտածի երկնքի մասին, երկնքի մեջ գանձեր դիզելու մասին, իմաստուն է այդ հավատացյալը։ Տերը թող մեզ օրհնի ամեն մեկիս, եղբայրներ։ Եվ երկրորդ հանկարծակի իրադարձությունը, դա նորից փողի հնչելու նման մի իրադարձություն պիտի լինի, երբ որ ասեմ, ամենտեղ խաղաղություն է, ամեն բան նորմալ է, ասում եմ, այն ժամանակ կորուստը հանկարծակի պիտի լինի, բայց ասում եմ, այն ժամերի եւ ժամանակների համար անմիջապես առաջի Թեսաղոնիկեսի 4-րդ գլխի այդ հատվածից հետո, որտեղ Պողոս առաքյալը խոսում է հափշտակության մասին, անմիջապես առաքյալը չի մոռանում նաեւ հետագա իրադարձությունների մասին հիշեցնելու, բայց այն ժամերի եւ ժամերի համար, եղբայրներ, պետք չէ մի բան գրել ձեզ, քանզի դուք լավ գիտեք, թե Տիրոջ օրը գիշերվա գողի պես պիտի հասնի։ Սա էլ մեկ ուրիշ համեմատություն։ Երբ լսելուն են թե խաղաղություն եւ ապավություն, այն ժամանակ կորուստը հանկարծակի նրանց վրա պիտի հասնի հղի երկնքի պես եւ պիտի չազատեն։ Բայց դուք, եղբայրներ, խավարի մեջ չեք, որ այն օրը մի գողի պես ձեր վրա հասնի, որտեղ դուք ամենքդ լուսով որդիներ եք եւ ցերեկվան որդիներ։ Մենք գիշերվանը չենք, խավարինը չենք, ուրեմն չքնանանք, ինչպես ուրիշները, հապա արթուն եւ զգաստ լինենք։ Արթուն եւ զգաստ լինենք, սա է այսօրվա պատվերը, այսօրվա, կարելի ասել, պահանջը Աստծո խոսքի համաձայն յուրաքանչյուրիս համար, որպեսզի ամեն մեկս մեր տեղում զգաստ լինենք եւ արթուն լինենք, եղբայրներ, քույրեր։ Նորից եմ ուզում շեշտել, որ եթե մինչ մենք լսում ենք Աստծո խոսքը ընթերցանություն, ես միշտ այսպես երեք նյութի վրա այսպես մտածում եմ, ասում եմ, թերևս Աստծո ժողովուրդ այս համարները լսելու պիտի ասի, դե լսել ենք այս համարները, լսել ենք, կարդացել ենք, որևէ տարբերություն չկա, եթե հազար անգամ եւ ավելի անգամ լսել ենք կամ կարդացել ենք, բայց եթե մեր կյանքի մեջ դա իր հեղաշրջումը չի բերել, իր, կարելի ասել, միջամտությունը չի բերել, այսօր նորից լսելու օրը, այսօր նորից մեր լսածին ուշադրություն դարձնելու օրը։ Բերել ենք այդ օրինակը, երբ որ հավատացյալները մոտենում են ավագ եպիսկոպիսին, ասում են, մեր հովիվը մեզ ձանձրացրեց, ամեն օր նույն բանը քարոզելով, եւ ավագ եպիսկոպոսը իմաստուն լինելով ասում է, հետաքրքիր, ասում է, ինչի մասին է քարոզում, եւ ես հավատացել եմ, սկսում են իրար երես տալ, թե ինչի մասին է քարոզում, ասում է, գնացեք ձեր հովիվին ասեք, որ նորից այդ նույն բաները ձեզ քարոզի, որտեղ դուք ինքներդ անգամ չեք հիշում, թե ինչի մասին է քարոզում։ Սա ոչ թե որպես կատակ եմ ուզում բերել, այլ իսկապես այս ժամանակների մեջ
տերը թող օրտնի եղբայրներ քույրեր։ Խավարի ներգործությունը այնքան է թանձրացած այս օրերի մեջ, որ բոլոր եղբայրությունը զգում, բոլորս ենք զգում, որ ինչ որ մի թմրություն կա իշաց ժողովրդի վրա։ Մինչև պանդեմիան ասում ենք, ինչ որ մի բան պիտի կատարվի, որ այս ժողովուրդը արթնանա։ Սպասավորները միշտ խոսում ենք, ինչ որ մի բան պիտի կատարվի, ինչ որ մի բան կատարվեց, պանդեմիայից պակաս բան կա, կատարվեց, բայց իրավիճակը նույնն է։ Ուրեմն եղբայրներ քույրեր, ոչ պանդեմիան, ոչ չգիտեմ նշաններ, ոչ չգիտեմ իրադարձություններ չպիտի ունենան որևէ ազդեցություն, եթե մարդը ներքնապես որոշում չունի։ Միշտ այդ օրինակը բերեմ և նորից կբերեմ, որ եթե հայտնության գրքի մեջ նայում ենք սկավառակների նետումից հետո հարվածներ, չգիտեմ, մեկ տաղանդի չափ եղած կարկուտներ, որոնք մարդկանց վրա էր ընկնում և մարդիկ, ասում են, իրենց կախարդությունից, իրենց բռնկությունից անգամ չափաշխարեցին և հակառակը հայոյեցին Աստծո, որովհետև խիստ էր այդ հարվածը։ Այսինքն Աստված հարվածները ուղարկում որպեսզի մարդիկ ապաշխարեն, չափաշխարեցին, ասում են, եթե ասում են չափաշխարեցին, ուրեմն ապաշխարելու առիթ է տրված, անգամ հարվածներ, անգամ մարդուն չի կարող արթնացնել, եթե մարդը ինքը ներքին լուրջ որոշում չկայացնի Աստծո վախով և երկյուղով։ Որտե՞ղ վերջին հաշվով, եթե մարդը Աստծուն է հայոյում կամ Աստծուն հակառակ է կենում, ում է վնաս տալիս։ Ինք իրեն դատապարտության է ուղղակի ենթարկում։ Եվ սարսափելի բան է իրապես կենդանի Աստծո ձեռք ընկնել, այդպես է գրված։ Ղուկաս 21-րդ գլխից եմ նորից ուզում կարդալ, նորից ծանոթ համարներ, շատ ծանոթ համարներ, ես արդեն իմ ծառայության մեջ թիվ ու համրակը կորցրել եմ այս համարի շուրջ, քանի անգամ ենք անդրադարձել, այդպես նշումներ չենք անում, բայց այնքան հանրածանոթ համար է, բայց այսօր նորից այս խոսքը լսելու օր է, եղբայրներ քույրեր, զգուշացեք դուք ձեր անձերին, Ղուկաս ավետարան 21:34 համարից, չլինի, որ ձեր սրտերը կերուխումով ու գինովությունով և աշխարհային զբաղմունքներով ծանրանա և հանկարծակի այն օրը ձեր վրա հասնի, տեսեք, հանկարծակի է նորից խոսում, որովհետև բոլոր երկրի երեսը բնակողների ամենքի վրա որոգայթի պես պիտի հասնի, ուստի արթուն կեցեք և ամեն ժամանակ աղոտ կարեք, որ այս բոլոր նեղություններից ազատվեք և որդի մարդու առջև կանգնելու արժանի լինեք։ Սա Հիսուսն է ասում, եղբայրներ քույրեր, որոգայթի նման, ի՞նչ է որոգայթը, եղբայրներ քույրեր, որոգայթը շատ անսպասելի մի թակարդ է։ Ջունգլիներում ժամանակին, երբ որ պիտի որևէ գազան որսային, գիտեք ինչ էին անում, մեծ փոս էին փորում, փոսի վրա բարակ մի շոր էին քաշում և վրան տերևներ ցանում, որ եկող գազանը վագրնե կամ արյուսնե կամ բանը, չնկատի, որտեղ փոս կա, ոտքը դնելու պես միանգամից գազանը ընկնում է փոսի մեջ և նա թակարդի մեջ է, այս սա է որոգայթը, մոտավորապես այսպես, այն նույն ձևով եղբայրներ քույրեր Տեր ասում է, որ մի որոգայթի պես պիտի գա ամբողջ երկրի երեսը բնակողների վրա և պիտի ուրեմն չազատեն, բայց դուք ասում է արթուն կեցեք, դուք է ասում, այս դուք բառը շատ օրտնյալ է ավետարանի մեջ, միշտ խոսում է, որ ահա այսպիսի բանը, բայց դուք հավատացյալներդ, դուք որպես Աստծո ժողովուրդ, որպես Աստծո սեփականություն աղոտ կարեք և արթուն կեցեք, որ այս բոլոր նեղություններից ազատվեք և որդի մարդու առջև կանգնելու արժանի։ Ինչ է աղոտքի արդյունքը իրականության մեջ, եղբայրներ քույրեր, ճշմարիտ աղոտքը դա ամբողջությամբ տիրոջ առջև բացահայտվելն է, խոստովանությունն է, կոտրած սրտով Աստծո առջև կանգնելն է, միշտ քեզ վերհիշեցնել, թե որտեղ ես դու։ Այսօր եղբայրներ քույրեր, մարդիկ երևի թե մոռացել են վերջի անգամ, երբ են տիրոջ հետ այդպես կենդանի հաղորդակցություն ունեցել, երբ են արդյունք թափել տիրոջ ներկայության մեջ։ Գիտեք, ոմանք ասում են, հո ես լացկան չեմ, որ աղոթելուց լացեմ, ով ես դու մարդ արարած, կենդանի Աստծո առջև
հոնարվես եւ չարտասվես եւ քո սիրտը չբացես Աստծո։ Հասկանում եք ինչ է կատարում իղբայրը։ Եթե նայում ենք այն բոլոր սուրբերը, ովքեր իրենց կյանքը նվիրեցին առանձնանալով աղոթքով եւ արցունքով, սրճումով եւ ապաշխարությամբ, այդ մարդիկ անմիտ մարդիկ չէին։ Կամ հիմա Տերը թողորտնի մեզ ամեն մեկիս։ Հիսուս ասաց, որ մեկ մարմին անգամ պիտի չազատվեր, եթե այդ հարվածները կամ այդ ժամանակը չկրճատվեր։ Այսպեսի ժամանակներ պիտի գա երկրի վրա, եւ մենք չգիտենք դա երբ կարող է լինել։ Նորից եմ ասում, այսօրվա պատգամի առանց խոսքը հանկարծակին է։ Եթե հանկարծակի, ուրեմն լավ է, որ միշտ ինչ լինենք պատրաստին։ Նա, որ ասում է հաստատուն կանգնած է, առաջի Կորինթացի 10:12, ասում է, ուստի նա, որ համարում է, թե հաստատուն կանգնած է, թող զգուշանա, որ չնի, թե ընկնի։ Ահա պատվերը նորից ավետարանից։ Եթե մեկ ասում է, ես դե լավ եմ վիճակս, բայց նորից զգուշացիր։ Զգուշացիր, որովհետև ապրում ենք մի աշխարհի մեջ, մի իրականություն, որ ամենտեղ ամեն պահ որոգայթ կա, ամենտեղ փորձություն կա։ Ուրեմն, որն է մեր դիրքը այս ժամանակների մեջ։ Ապաշխարած հոգիների համար նորից դիր Հիսուսի ասած խոսքը արթուն եւ զգաստ լինելն է, որ այս բոլոր բաներից ազատվենք եւ որդու մարդու առջև կանգնելու արժանի գտնվենք։ Արժանի բառը մի քանի տեղ է հիշատակված եղբայրներ գիտեն։ Երբ որ Հիսուսին մոտեցան սադուկեցիները, որոնք հարության հավատք չունեին, ասում են առակ բերեցին, ասին ըստ հերյաների օրենքի, եթե մեկը ամուսնացավ եւ զավակ չունեցավ եւ ինքը մահացավ, այդ կինը իրավունք ունի այդ իր ամուսնու եղբոր հետ ամուսնանալու, որպեսզի ժառանգ ունենա այդ ընտանիքից։ Ժառանգ ունենա ուղղակի։ Եվ ասում է, այսպես ասում է, 7 եղբայրներ կային, որ միևնույն կնոջը հետ ամուսնացան եւ երեխա չունեցան, եւ ասում է, բոլորն էլ մահացան հարության ժամանակ, ասում է, այս 7 եղբայրներից ո՞ր մեկը պիտի լինի այդ կնոջ ամուսինը։ Եվ Հիսուս ասեց, հենց ճիշտ գրված է Ղուկաս ավետարան 27 գլխի այդ հատված, ուզում եմ ես ընթերցել, որ ասում է, այս աշխարհի որդիները կին կառնեն, երկան կտեմեն, բայց նրանք, որ արժանի պիտի լինեն մեռելների հարության հասնելու, այն աշխարհ հասնելու, ոչ կին կառնեն, ոչ երկան պիտի տրվի։ Այս արժանի բարի վրա է ուզում կանգ առնել։ Այսինքն, եղբայրներ, քույրեր, կատակ բան չէ արժանի լինել հասնել երկնքի արքայության։ Կատակ բան չէ, եղբայրներ։ Ես չեմ ասում մեր գործերով, մեր, չգիտեմ, մենք պիտի կարողանանք արդարանանք Աստծո առջև, բայց նորից ուզում եմ հիշեցնել, որ այն կենդանի հավատքը, այն սպասումը, այն ակնկալիքը, որ մենք սպասում ենք Տիրոջից, դա մեզ պիտի մղե, որպեսզի մենք արթուն եւ զգաստ կյանք ապրենք։ Եթե քնած ես, եթե արթուն չես, եթե զգաստ չես, ուրեմն հավատքդ ես կորցրել։ Ուրիշ բանի հետ կապելու բան չկա այլևս։ Հավատքդ ես կորցրել։ Դու այդքան էլ չես հավատում, որ ահա մենք օրերի մեջ ենք ապրում, որ հանկարծակի իրադարձություններ կարող են կատարվել։ Հանկարծակի ինչ պիտի լինի իմ վիճակս, եթե ես հանկարծակի գամ, ասեմ, բայ Տեր, այսօր պիտի լիներ այդ օրը։ Իսկ եթե պատրաստ ես, իսկ եթե ես եւ դու պատրաստ ենք, մենք պիտի ասենք ամեն շուտով եկուր Տեր։ Սա է պատրաստ հոգևորի վիճակը։ Իսկ եթե անապաշխար կամ գաղտ վիճակի մեջ ես, ուղղակի ապաշխարիր եւ դարձի եկ, քանի ժամանակ Աստված մեզ տվել է։ Դավիթը մի շատ իմաստուն աղոտ կարեց Սաղմոսների մեջ, 51-րդ Սաղմոսին եմ ուզում անդրադառնալ, որտեղ տեսեք Դավիթ ինչ է աղոթում։ Ասում է, ով Աստված իմ մեջ ես մաքուր սիրտ ստեղծե, եւ իմ ներսից ուղիղ հոգի նորոգե։ Իմ սիրտս իմ մեջ ես, ասում, մաքուր սիրտ եւ ներսից ուղիղ հոգի։ Եթե այսօր եղբայրներ, քույրեր, առակած գիրքը իհարկե ասում է, որ ուշադրություն արա քո սրտիդ,
որտեղ այնտեղից են կյանքի աղբյուրները, ես դա էլ ընթերցեմ, ուրեմն առակած, ուրեմն 4-րդ գլխի 23-րդ համարն է, որ հետևյալն ասում. Ամեն զգուշությունով քո սիրտդ պահե, քանզի կյանքի աղբյուրները նրանից են։ Հիմա ով կարող է իր սիրտը պահել, եթե այդ սիրտը չար եւ խաբեբայ է։ Դավիթն էլ համոզվեց, որ ինքը չար եւ խաբեբա սիրտ ունի։ Նա երբեք չէր ակնկալում, որ կարող էր այդպիսի ահավոր հանցանքներ եւ մեղքերի մեջ ընկնել, որի պատճառով գրվեց 51-րդ Սաղմոսը։ Նա կանգնեց Տիրոջ առջև եւ ասեց. Ով Աստված, իմ մեջս մաքուր սիրտ ստեղծե, ստեղծելու մասին է խոսքը։ Ոչ թե փորձես ինչ-որ կիսատ պրատ, ինչ-որ բաներ անելով, ասես, ահա, սիրտես ոնց որ թե ուղվեց։ Ստեղծելը ստեղծագործություն, դա յուրահատուկ է միայն Աստծո։ Աստված է ստեղծագործող Աստված է։ Եվ ասում է, իմ ներսից ուղիղ հոգի նորոգ է։ Այսինքն, մարդը երբ է ուղիղ վիճակով կանգնած Աստուարջև, երբ որ ինքը նայում է իրականությանը այնպես ինչպես որ կա, առանց ինչ-որ բաներ փոխելու։ Խոստովանություններ են նույնը, խոստովանությունը կապված է ուղիղ հոգու հետ, ուղիղ հոգի մարդ ունեցողը միայն կարող է ճշմարիտ խոստովանություն անել Աստուծո առջև, առանց ինքն իրեն, այսպես ասած, արդարացնելու, առանց որևէ մեկին մեղադրելու։ Եթե խոստովանություններ կա, որ մարդը փորձում է ինքն իրեն արդարացնել, դիմացինին մեղադրել, ահա եւ խոստովանություն, դա չեղավ խոստովանություն, դա եղավ դատողություն։ Իրական խոստովանողը այն մաքսավորն էր, ով հեռու կանգնած գլուխ անգամ չէր համարձակվում վերև բարձրացնել եւ իր կուրսն էր զարկում ասելով, ով Աստված ողորմիր ինձ մեղավորիս։ Եթե մեր սրտի մեջ կա դերևս հպարտություն, նախանց, անձնասիրություն, ատելություն, ուշադրություն դարձնում եք շարքին, աշխարհասիրություն, անհամբերություն, բարկություն, անհավատություն, եսասիրություն, փառասիրություն, ինչպես կարող ենք մենք այս վիճակով կանգնել Տիրոջ առջև վերջին օրը, եղբայրներ քույրեր։ Ուրեմն ապաշխարել է պետք, նորոգվել է պետք։ Աստված կարող է միայն մեր մեջ ստեղծել այդ իրեն հաճելի եղած սիրտը, նա կարող է իրապես մեր մեջ ամբողջությամբ իրեն հաճելի սիրտ ստեղծել։ Եսեք բոլոր սուրբերը այս բանի վրա հատուկ ուշադրություն են դարձրել։ Նորից նույն Դավիթը 139-րդ Սաղմոսի մեջ հետևյալն ասում, երբ որ գիտեք 139-րդ Սաղմոսի հզորությունը, որքան զորավոր Սաղմոսը, երբ որ Սաղմոսի միջոցով Սաղմոս 2-ն բացահայտում է Աստուծո ամենատեսությունը, նրա ամենագիտությունը, նրա ամենակարողությունը, ինչ ասում է զարմանալի կերպով. Ես ստեղծվեցա, ուր գնամ քո երեսից, ուր էլ փախչեմ, միևնույն է, դու այնտեղ ներկա ես, դու քննում ես իմ խորհուրդները, ամեն բան քո առջև բաց ու հայտնի է։ Դրա համար մի բանի առաջ ինքը կանգնեց որպես ուղիղ հոգի ունեցող մեկը, կամ Աստուծո առջև վերջապես նոր սիրտ փափագող մեկը, ասում է, փորձիր ինձ, ով Աստված, և գիցիր իմ սիրտս, ինձ քննե և գիցիր իմ մտածումներս, նա եթե արդյոք չար ճամփու մեջ եմ, և ինձ դեպի հավիտենական ճամփան առաջնորդիր։ Հպարտ մարդ այսպիսի աղոթ կարող է բարձրացնել։ Կամ վերջապես այն մարդը, ով որ անձնասեր է, ով որ նախանձ ունի, այսպիսի աղոթ կարող է, իհարկե, երբ որ տեսնի իր վիճակի մեջ և ուղիղ հոգիով նայի Աստծո, եսեք ինչի են աշխարհի մեջ մարդիկ իրենք իրենց արդարացնում, իմ սիրտս, ես մաքուր սրտով մարդ եմ, իմ մեջ որևէ սխալ բան գոյություն չունի, բայց արի կանգնի մի հատ հլա Աստծո լույսի առջև, դես Աստծո լույսը քեզ ինչ է ասում, քո սրտի վիճակը ինչ է իրականության մեջ, այսպես անկեղծ աղոթք բարձրացել ես երբևէ, սրտանց փափագելով, փորձիր ինձ Աստված, այսինքն չեմ ուզում ծածկվել քո առջև, չեմ ուզում ծածկվել, գիտեցիր իմ սիրտս, և քնիր, և գիտեցիր իմ մտածումներս, որտև
Արդեն Սաղմոս ներքում գիտեր, որ Աստված ամեն բան շատ մանրակեր գրքից ձևով տեսնում է, ինչ կա իր սրտի մեջ։ Եվ նա իր այնտեղ արդյոք չար ճամփու մեջ է, եւ ինձ դեպի հավիտենական ճամփան առաջնորդի։ Պողոսը ևս զգուշացնում, որ մարմնի մեջ եղած ընթացքը դա տիրոջից հեռու վիճակ է։ Դրա համար Աստծո խոսքի մեջ մենք հանդիպում ենք Պողոսի հետևյալ հորդորը, որ ասում է մարմնից հեռու լինենք։ Ուստի ամեն ժամանակ վստահություն ունենանք, եւ քանզի գիտենք, թե որչափ որ մարմնի մեջ ենք, տիրոջից հեռու ենք։ Վերևի համարների մեջ ասում է, մենք չենք ուզում սա մեր վրայից անել, ուզում ենք, որ մահկանացուն ընկնվի անմահության մեջ, իհարկե հափշտակության մասին էր խոսքը։ Բայց ասում են, Աստված մեզ սրան է պատրաստում, մենակ մի բան, հիշենք, որ քանի դեռ մենք մարմնի մեջ ենք, այնքան տիրոջից հեռու ենք, որովհետև հավատքով ենք քայլում, եւ ոչ թե երևույթով, ուստի վստահություն ունենանք, եւ այլ ավելի ուզենանք մարմնից հեռանալ եւ տիրոջ մոտ կենալ, սրա համար ճանանք, թե կենանք եւ թե հեռանանք, նրան հաճելին ենք, որովհետև պետք է, որ ամենքս Քրիստոսի Աթյանի առջև ներկայանանք, որպեսզի ամեն մեկը իր մարմնով արածների փոխարեն առնե, ինչ որ գործերը, թե բարի եւ թե չար։ Թո ասանը փառավորվի, տիրոջորը, այո, գողի պես պիտի գա, հանկարծակի պիտի լինի, մենք պատրաստ ենք այդ օրվան։ Մենք ամեն մեկս ինքներս մեզ եղբայրներ ունենք, շատ օգտակար է ինքնախոսություն են ասում, որ քո անձիդ խոսես, Դավիթը հաճախակի էր խոսում, ասալ, ով իմ անձից, ինչ վիճակի մեջ ես, որևից է մեկի կարծիք ինձ շատ հետաքրքիր չէ, կողքից ես շատերը կգովեն, ո եղբայր, ո քույրես, դու շատ հրաշալի հոգևոր վիճակի մեջ ես, բայց քո սիրտը ինչ է ասում քեզ, քո անձիդ վերաբերյալ ինչ է ասում, վերջապես ամեն մեկս պիտի առանձին կանգնենք, չէ՞ տիրոջ առջև, ոչ թե քրոջ կամ եղբոր կարծիքով պիտի կանգնենք Աստծո առաջ եւ քույրը կամ եղբայրը մեզ արդարացնի Աստծուն, ոչ, մենք կանգնենք տիրոջ առջև, ինչ վիճակի մեջ որ կանք, եւ անկեղծ խոստովանություն անենք, ով Տեր, փորձիր իմ սիրտս, քննիր իմ անձս, եւ նայիր արդյոք իմ խորհուրդների մեջ, քո ճշմարիտ ճանապարհների մեջ եմ, թե ոչ։ Հետաքրքիր մի նյութ էի ընթերցում, Աղոթքի գիրքը այդպես, ասում է, երբ որ մեկի դեմ մեղանչել ես, ասում է, գնա հետ եղբորը կամ հետ քրոջը խոստովանություն արա, բայց քո խորհուրդների համար, քո ներսը եղած տիրոջը խոստովանի, որովհետև քո խորհուրդները միայն ումն է հայտնի, տիրոջն է։ Մենք մեր խորհուրդների մեջ այնքան ենք մեղանչում եղբայրներ քույրեր, մենք սրան ուշադրություն չենք դարձում, դա ասում ենք մարդը մի բան անցավ մտքում, բայց չեք մտածում, որ այդ աղբյուրը որտեղ է, ինչի մեջ այսպեսի խորհուրդ անցավ, ես եղբոր կամ ես քրոջ նկատմամբ կամ վերջապես իրականության մեջ, դա իմ խնդիրն է, դա իմ խնդիրն է եղբայրներ քույրեր, դու էլ նայիր քո խնդրին։ Վերջացնում եմ, առաջի Պետրոս երրորդ գլխի ներողություն, երկրորդ Պետրոս երրորդ գլխի 9-13-7 համարներ, ասում է, Տերը չի ուշացնում իր խոստումը, իսկ ինչպես ոմանք ուշացած են համարում, հապա երկայնամիտ է լինում, որպեսի ամենքը, որպեսի մեկը չկործի, որպեսի ամենքը ապաշխարեն, սակայն տիրոջ օրը նորից շեշտում է երկայնամուտության հետ մեկտեղ, ասում է, տիրոջ օրը գողի պես պիտի գա, եւ այն ժամանակ երկինքը սաստիկ շարաչունով պիտի անցնի, տարակները բռնկված պիտի լուծվեն, երկիրը եւ ինչ որ նրա մեջ կգտնվի պիտի այրեն, ուստի քանի որ այս բոլոր բաները պիտի լուծվեն, ձեզ ինչպիսի մարդիկ դինել կվայելը սուրբ վարմունքով ու բարեպաշտությամբ, սպասելով ու արտուրալով Աստծո օրվան գալուն, որի մեջ երկինքը կրակով այրված պիտի լուծվի, տարեկները բռնկված պիտի լինեն, սակայն իր խոստումի համաձայն նոր երկինքի ու նոր երկրի կսպասենք, որի մեջ արդարությունը կբնակվի։ Եղբայրներ, քույրեր, նորից կուզենայի
հիշեցնել ամեն մեկից։ Ծանոթ համար ներծեցի։ Ծանոթ համարներ խոսեցինք, նորություն չասեցինք այսօր։ Բայց այսօրվա պատգամը մեկն է. Արթուն եւ զգաստես թե ոչ։ Եթե համարները ծանոթ են քեզ, եթե գիտես ինչեր պիտի կատարվի, կամ երկրորդ հարցը։ Եթե շատ ժամանակ այսպեսի մի հատ նորից խապուսիկ վիճակ, ինչպես աշխարի մեջ մարդկանց խոսում ես ապաշխարության մասին, մարդիկ ասում են, դե կնը դեռ ժամանակ ունեմ կապաշխարեմ, մի քիչ էլ մեծանամ, մի քիչ էլ իմ երիտասարդությունս վայելեմ եւ կապաշխարեմ, նույն մտածելակերպը հակառակորդին հաջողվում է նաեւ հավատացյալների մեջ, գիտեք։ Հավատացյալը զգում է, գիտի, որ ինքը գաղտ վիճակի մեջ է, որ ինքը տկար վիճակի մեջ է, բայց մտքի խորքում ասում եմ, մի օր ես կարթնանամ, այս վիճակը կփոխվի, մի օր, այդ մի օրը երբ պիտի լինի, իղբայրներ։ Այդ մի օրը, գիտեք երբ է։ Այսօր, հիմա է։ Վաղը չէ, այսօր է, հիմա է։ Այսօր ես դու, այս պատճառով ես այսօր տիրոջ տան մեջ, այս պատճառով է անհանգստություն դրված սրա մասին խոսելու։ Բավ է քաջալերական, մխիթարական բաներ ասելու, մենք ինքներս մեզ խաբելու։ Ժամանակն է, որ արթնանանք եւ զգաստանանք։ Թողեք մնացած բոլոր արթ խարխուտ եւ մահանանք կարկուտ պատճառները։ Թողեք այդ ամեն ինչը, եղբայրներ, քույրեր։ Ինձանից սկսյալ, իմ ընտանիքիցս, իմ զավակներիցս սկսյալ, ես կարիք ունեմ իմ ընթացքին ուշադրություն դարձնել այսօր եւ ոչ վաղը։ Տեր օրհնի վերջի համար ընթերցեմ եւ միասին կանգնենք երկեցողության։ Հայտնության 16-րդ գլխի 15-րդ համարն եմ ընթերցում։ Ահա, գողի պես եմ գալիս, սա Տերն է ասում։ Երանի նրան, որ արթուն կկենա ու իր հանդերձները կպահի, որպեսզի մերկ չպտտի եւ իր ամոթը չերևնա վերջին օրը։ Թող Աստուծո փառավորվի, կանգնենք Տիրոջ առջև, մեր սրտերը բացենք իր առջև, խոստովանենք, որ մենք իրապես ունենք կարիք այս օրերի մեջ դառնալու, զղջալու, ապաշխարելու եւ նորոգվելու։ Աստուծո անունը փառավորվի, միասին երգենք 210 համար երգը եւ պետիկ եղբորը պետք է խնդրեմ, որ մեզ ավարտի։ Հիսուսը սավ իր աշակերտների, ինձ է տրված ամեն իշխանություն, երկնքում ու երկրին վրա, ինձ է տրված ամեն իշխանություն, երկնքում ու երկրին վրա, երկին է գալ է դու կոտորացնել, արդուն կանցեք դու իմ զավակներ, ես ինչ ձեզ հետեմ իմ սիրելին է, հավատ կունեցեք կհաղթեք, ես ինչ ձեզ հետեմ իմ սիրելին է, հավատ կունեցեք կհաղթեք, տերին է սովում սրածություն է, կրակի բոց է սուր պատգամն է, ամբարիշները կը հաղթեն ձեզ, փողոցները